Բարև ձեզ, սիրելի լրագրողներ։ Խոսեմ ես Եվրոպայի առաջնությունից, այս մրցումները իմ համար ասեմ, որ ստացված մրցումներ էր, որովհետև հաղթել եմ այս մրցումները, եթե խոսում ենք հաղթանակից, իսկ եթե խոսում ենք արդյունքներից, արդյունքներս քիչ էր։ Հիմա հանգստանում ենք, հետո վերցնում ենք մարզումները, կպատրաստվենք արդեն աշխարհառաջության, աշխարհառաջությանը արդեն արդյունքներս կբարելավեմ ու ավելի բարձր կիլոգրամներ կբարձրացնեմ, որովհետև այս կիլոգրամներով աշխարհի առաջությանը չես կարող պայքարել մեդալի կամ հաղթանակի համար։ Դարձա եռակի Եվրոպայի չեմպիոն, շատ ուրախալի փաստ է թե իմ համար, թե ֆեդերացիայի համար, թե ընդհանուր հայ ազգի համար։ Էլ ընդհանրապես բան չունեմ ասելու։ Շնորհակալություն։ Ընդհանուր առմամբ մրցակցությունը ինչպես էր գնալու։ Մրցակցությունը ընդհանուր առմամբ թույլ էր, դե Եվրոպայի առաջնությանը 2025 թվականից արդեն պարզ էր, որ մի քիչ կիլոգրամները շատ ցածր է, երկրորդ, երրորդ տեղի կիլոգրամները, մրցակցությունը թույլ էր, բայց ես բարձրացրի այն կիլոգրամները, ինչին պատրաստ էի, ինչ այս պահին իմ հնարավորությունների սահմանակում էր։ Կարծես ռեկորդի էի ուզում գնալ, ինչը խանգարեց քեզ, հարցազրույցներից մեկում նշել էի, որ մի քիչ ուշ ես սկսել մարզումները։ Դե այդպես լուրջ պատճառ չկա, որ ուշ եմ սկսել մարզումները, բան ուղղակի հավաքներին սկսել եմ, այնքան էր ինձ հերիքում էր պատրաստվել Եվրոպայի առաջնությանը, այդքան եմ մարզվել։ Հետո արդեն կլրացնենք մինչև աշխարհի առաջնություն։ Իսկ ռեկորդ սահմանելը քո առաջնահերթություններից է։ Դե ռեկորդ սահմանելը, այդ սահմանում էի Եվրոպայի ռեկորդ, բայց մեր նպատակն է աշխարհի ռեկորդները սահմանելը ու կփորձենք այդ ամեն ինչը իր նպատակին հասցնել։ Իսկ այն, որ մրցակցությունն է ինչ-որ չափով թույլ է, դա քեզ չի խանգարելու։ Դե մրցակցությունը Ուզում ավելացնել, չի հոգնածնում այս պարագայում։ Չէ, եթե կարողանաս ճիշտ տրամադրվես ու ճիշտ հասկանաս այդ ամեն ինչը, որ դե մրցակցությունն է, դու մրցում ես ծանրաձողի հետ, ոչ թե հատուկ մարզիկի հետ։ Ես պայքարում եմ ծանրաձողի հետ, էլի, կոնկրետ մարզիկի հետ չեմ պայքարում, իմ հակառակորդը իմ ծանրաձողն է։ Դրա համար այդքան շատ այդ մրցակից ասվածին ուշադրություն չեմ դարձնում, էլի։ Դե աշխարհի առաջնությանը մրցակցությունը արդեն մեծ է ու կա մրցակցություն ու այդ ժամանակ արդեն այս նույն խոսակցությունը չի լինի, էլի, արդեն պայքարը կտեսնենք, թե իմ, թե մրցակիցների։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին սոցցանցերում։ Հետևեք մեզ նաև Armat Media AM կայքում։